Աղբանության վարձը չի թանկանա, խոստանում է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Երևան քաղաքի 2012 թվականի բյուջեը այսօր հաստատվեց աղբանության վճարի հաշվարկման, ինչպես նաև այդ վճարի գանձման կարգը հաստատելու մասին հավաքանու որոշման նախագիծը։ 200 դրամ մեկ շունչը մեկ ամսվա համար։ Այսօր Երևանի ավականում տարեվերջյան նիստի ընթացքում հաստատվեցին նորակարգում ընդգրկված բոլոր 27 հարցերը, որոնց լուծումը ամրագրված է մայրաքաղաքի 2012 թվականի բյուջեյով։ Հաջորդ տարի քաղաքապետարանի եկամուտները կկազմեն ավելի քան 63 միլիարդ դրամ, նույնքան էլ ծախսերն են, իսկ դեֆիցիտը 50 միլիոն դրամ է։ Ըստ քաղաքապետի, այս գումարների սեփական եկամուտները կազմելու են շուրջ 19 միլիարդ դրամ։ Ի դեպ, քաղաքապետարանը նաև Ամանորյանը վերապատրաստել երևանցիներին առաջկա օրերին մայրաքաղաքում կհայտնվի 249 չինական ավտոբուս։ Խմբականակը մինչև տարվա վերջ կլինի 66 ավտոբուսներ կլինեն Հայաստանում և հունվարի կեսերին արդեն մնացած 183 ավտոբուսները կլինեն Երևանում։ Հետևաբար քաղաքապետարանը խոստանում է վարորդների համար նոր աշխատատեղեր։ Նարիներիցյանով Սեփով Սեփյան, ԵՊՖ։